փոքրիկներ, բարև ձեզ սիրելի երեխաներ, հեքիաթի սենյակի ձեզ եմ ողջունում Արևիկը և Լիլիթը. Սիրելի փոքրիկներ, ինչպես տեսնում եք, մենք գտնվում ենք Դանիելյան Art Studio-ում, այս գունեղ և հեքիաթային տրամադրությամբ ողջունում ենք ձեզ և ասում ենք, որ մեր հեքիաթի սենյակը սկսել է իր նոր եթերաշրջանը. Եվ մենք Արևիկ միասին շնորհակալություն ենք հայտնում կլուբ կապիտալին, որի շնորհիվ է կայանում է մեր հանդիպումը. Իսկ այսօր սպասվում է շատ հետաքրքիր եթեր, ինչու՞։ Որովհետև մենք այսօր ունենք շատ տաղանդավոր հյուր, մեր այսօրվա հյուրն է Արցախցի Նելին, ողջույն Նելին։ Ողջույն։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս ես։ Լավ։ Շատ ուրախ ենք, որ հենց դու ես այսօր մեր հյուրը հեքիաթի սենյակում։ Նելի, կարող ես մեզ և երեխաներին մի փոքր պատմել քո մասին, որ դպրոց ես հաճախում, որ դասարան ես։ Ես հաճախում եմ դպրոց 3-րդ դասարան, իմ ուսուցչուհի Սինկեր Մկրտչյանն է, ես շատ եմ սիրում գնալ թատերական խմբակ, երգ և պարկ։ Բոլորը միասին հասցնում ես, ուզում ես դառնալ դերասանուհի, ճիշտ գուշակեցի, երգչուհի, երգչուհի և պարուհի։ Ինչ տաղանդավոր։ Գիտես, այո, այո։ Իսկ առարկաներից դպրոցում ո՞ր առարկան ես սիրում։ Նկարչություն։ Տեսնում ես, ամբողջությամբ արվեստի մեջ է Նելին։ Դե ի՞նչ, երևի ներկայացնենք, թե այսօր մենք ինչ հեքիաթ ենք պատրաստել։ Մենք այսօր պատրաստել ենք լեհական ժողովրդական հեքիաթ «Գորշ քարը»։ Իսկ այս ընթացքում մեզ հետ նաև կլինի Դանիելյան Art Studio-ի Սան Տաթևը, ով կպատկերի իր նախընտրած հերոսին կամ հերոսներին։ «Գորշ քարը»։ Մի շատ աշխատասեր մշակ է լինում, անունը Ստանիսլավ, որքան էլ խեղճը մեջքը կորացրած աշխատում էր, կարիքը միշտ խեղտում էր նրան, ոչ ինքն էր մի կոշտորով հաց ուտում, ոչ էլ ընտանիքն էր ազատվում սովի ճիրաններից։ Մի անգամ տերը Ստանիսլավին ուղարկեց սև լեռը, փայտի, մշակը փայտ էր կոտրում և ինքն իրեն խոսում. «Է, թե որ հարուստ լինեի, երեք բան կանեի, նախ մի կով կառնեի, տուն կսարքեի, երեխեքիս կուշտ փորով հաց կտայի, կարիքի մեջ ապրելու զզվել եմ, հա»։ Արձագանքը պատասխանեց. «Հա, հա»։ Ստանիսլավը կացնով զարկեց սոճու բնին, որից տաշեղները չորս կողմ թռան, և ասաց. «Հետո այ թե ինչ կանեի, պարավ մորս ու հորս հոգսը կթեթևացնեի, ախր զուլում կյանք են քաշում»։ «Քաշում, քաշում»,  պատասխանեց արձագանքը։ Ստանիսլավը երրորդ անգամ զարկեց սոճու բնին և ասաց. «Ունեցվածքիս մի մասը կտայ մեր գյուղի մշակներին, թող բոլորն էլ ապրեն ուրախ ու կուշտ»։ Ստանիսլավը կացինը տանել բերելուց հոգնեց և նստեց կոճղին հանգստանալու։ Մեկ էլ տեսավ, կողքով մի ծերունի անցավ, հագին կանաց չուխավ, գլխին սոճու կոն, մորքը ցից։ Ծերունին կանգ առավ ժայռի մոտ, կռացավ մի գորշ քարի առաջ ու ասաց. Գորշ քար, պտտվիր, դուռ, այ դուռ, դու էլ բացվիր»։ Գորշ քարը պտտվեց ու մի դուռ բացվեց, կանաչ չուխայով ծերուկը մտավ լեռնային քարանձավը և ասաց. Գորշ քար, պտտվիր, դուռ, այ դուռ, դու էլ գոցվիր, ներսից կկախեմ փականը, թող զուր մոտենան դռանը»։ Դուրը փակվեց, քարը պտտվեց, ես ատանանը գլխի չեր ընկի, թե որտեղ է քարանձավի մուտքը, Ստանիսլավը որոշեց, որ հոգնածությունից է այդ ամենն աչքի երևաց։ Վեր կացավ, ես սկսեց մի այլ սոճի կտրել, ծառը տապալեց, սղոցեց, ճղոները արեց, նորից նստեց հանգստանալու։ Մեկ էլ տեսավ, քարը նորից տեղում պտտվեց, դուրը բացվեց, կանաչ չուխով ծերունին դուրս եկավ քարանձավից, ձերքին ոսկե դրամներով լի մի կողով, ծերունին ձերքը վեր բարձրացրեց գորշ քարին, խոնարհվեց ու ասաց. Գորշ քար, պտտվիր, դուր, այ դուր, դու էլ գոցիր»։ Դուրը փակվեց, ծերունին կողովի միջից բրերով ոսկե էր հանում ու շաղ տալիս անտարով մեկ, ոսկե դրամները ոսկե տերևներ էին դառնում,
Շուքում զարդարում կեչիներն ու կաղամախիները։ Ծերունին կողովի ամբողջ ոսկին ցրեց անտառում և անհետացավ։ Ստանիսլավը կացինը գոտում մեջ խրեց, մոտեցավ քարին ու ծերունի նման ասաց. «Գորշ քար, գորշ քար, պտտվիր, դուր, այ դուր, դու էլ բացվիր»։ Քարը պտտվեց ու դուրը բացվեց։ Ստանիսլավը մտավ քարանձավ և նորից ասաց. «Գորշ քար, գորշ քար, պտտվիր, դուր, այ դուր, դու էլ գոցվիր, ներսից կկախեմ փականը, թող զուր մոտենան դռանը»։ Եվ դուրը հնազանդորեն փակվեց։ Քարանձավը լուսավոր էր, այնտեղ փոքրիկ լապների պես կարմիր, կապույտ, դեղին ու կանաչ ակնաքարեր էին կայծկլտում։ Կույտ-կույտ թափված էին դեղին դուկատները, արծաթե ռուբլիները, մանրի կոպեկները։ Ստանիսլավը գրպաններն ու գլխարկը լցրեց ոսկե դուկատներով ու ինքն իրեն ասաց. «Լավ, այսքան ինձ հերիք է»։ Եվ գնաց դեպի դուռը, իսկ կանաչ ճուխայով ծերուն ու ձայնը ասաց. «Մի շաբաթից նորից արի»։ Ստանիսլավը քարանձավից դուրս ելավ, քարի խոնարհվեց ու ասաց. «Գորշ քար, գորշ քար, պտտվիր, դուր, այ դուր, դու էլ գոցվիր»։ Դուրը խոնարհաբար փակվեց։ Ստանիսլավը գնաց գյուղ, իր ագահ տիրոջ մոտ։ Պան Մաթեյը նրան նախատեց, որ քիչ փայտ է բերել, թեպետ շատ երկար է մնացել անտառում։ Ստանիսլավը նրան այսպիսի պատասխան տվեց. «Պան, քեզ եմ տալիս, անուր, հաճար, էլ քո մշակը չեմ անճար»։ Եվ ընդմիշտ հերացավ իր տիրոջից, գնաց անասուն ու մի կտոր հող արավ, իսկ մի շաբաթ հանց նորից գնաց քարանձավ, այս անգամ գրպաններն ու գլխարկը ոսկի լցրեց, նույն ձայնը դարձյալ ասաց. «Մի շաբաթից նորից արի»։ Այսպես Ստանիսլավը երեք անգամ գնաց քարանձավ ու ետ եկավ, ահագին ոսկի հավաքեց և կնոջն ասաց. «Դե հիմա էլ սոված չենք մնա, այս ոսկին երեք մասի կբաժանեմ, մի մասը կտամ ծնողներիս, մյուսը գյուղի աղքատ մշակներին, երրորդը կթողնեմ մեզ»։ «Լավ», պատասխանեց կինը, «թող քո ասածը լինի, հիմա կոտը կբերեմ, ոսկին կչափենք ու կբաժանենք երեք մասի»։ Տանտիրուհին դեսուդեն նայեց, կոտը չգտավ, վազեց հարուստ Մաթեի տուն, մի ժամով խնդրեց նրա կոտը։ Սա տվեց միայն թե իր հինը, տակը ծակ կոտը։ Ստանիսլավը ծակը փալասով խցկեց և չափեց ոսկին, մի մասը տարավ հորն ու մորը տվեց, մյուսը բաժանեց գյուղի աղքատներին, երրորդը պահեց իրեն, հետո կոտը վերադարձրեց Մաթեին։ Հարուստ Մաթեյը ունքերը կիտած, մտնած, նստել էր։ Այդ օրը մշակները Ստանիսլավից հող էին ստացել ու տիրոջից հեռացել, այլևս նրա տնտեսությունում աշխատել չէին ուզում։ Մաթեյը կոտը վերցրեց, ծակը խցկած փալասը հանեց, փալասի միջից մի ոսկի փող ընկավ, վազեց Ստանիսլավի մոտ, սկսեց գորգորալ, բանտով, կախաղանով սպառնալ։ «Դու անիրավ», գոռում էր, «ոսկին կոտով ես չափում, մշակների մեջ խառնություն գցում, ասա որտեղից քեզ այդքան ոսկի»։ Վախից Ստանիսլավը պատմեց իր գլխով անցածը, այդ լսելով Մաթեյը հանկարծ բարի սիրալի ձայնով ասաց. «Էհ, Ստանիսլավ, Ստանիսլավ, դու միայն մեր գյուղի մշակներին ես փող բաժանել, իսկ գիտես մեր կողմերում դեռ ինչքան սոված մարդիկ կան»։ «Ճիշտ է, ձեր ընդ ողորմածություն», պատասխանեց Ստանիսլավը։ Իսկ Մաթեյը շարունակեց. «Եթե քո խոսքերին իսկապես հավատայ, հետդ քարանձավ կգայ, ճվայլներով ոսկի կբերեի, աղքատներին կբաժանեի, իսկ իմ ունեցվածքը ինձ հերիք է»։ Ստանիսլավը պան Մաթեյի ասածը հալած յուղի տեղ ընդունեց. «Եկեք հենց հիմա գնանք, տեր իմ»։ Հարուստ Մաթեյը գոհ էր, որ կարողացավ Ստանիսլավի գլուխը յուղել։ Նա մի քանի ջվայլ ու կողով վերցրեց և Ստանիսլավի հետ գնաց Սև լեռը։ Թավ անտարի ժայրի մոն նրանք կանգ առան։ Ստանիսլավը սովորեցրեց Մաթեին կախարդական խոսքերը, հետո ինքը դարձավ գորշ քարին. «Գորշ քար, գորշ քար, պտտվիր, դուր, այ դուր, դու էլ բացվիր»։ Դուրը բացվեց, Մաթեյի ջվալներն ու կողովներն արած մտավ ներս։ Ստանիսլավն էլ ուզեց, բայց Մաթեյը չթողեց. «Դու մնաց դրսում, տես թե ոչ ոքի չի հետևում մեզ»։ Եվ արագ-արագ շշնջաց. «Գորշ քար, գորշ քար, պտտվիր,
Դուր, այ դուր, դու էլ գոցիր, ներսից կկախան փականը, թող զուր մոտենան դրանը։ Հենց որ դուրը ծածկվեց, Մաթեյը բղավեց. Էյ, դու հիմար եղջուկ, գլուխը թոչի ուղեցի, եղած չեղած ոսկին կհավաքեմ, կտանեմ, քո ընկեր մշակների համար բան չեմ թողնի։ Ստանիսլավը զղջաց իր արածի համար, սկսեց բռունցքներով խփել ժայռի կողերին, կախարդական խոսքեր ասել, որ մտնի քարանձավ, բայց քարը չէր պտտվում, դուրն էլ չէր բացվում։ Դե լավ, մտածեց Ստանիսլավը, կսպասեմ Մաթեին ու գյուղացիների ոսկին նրա ձեռից կխլեմ։ Իսկ այդ ժամանակ ագահ Մաթեյը ջվալներն ու կողովները լցնում էր ոսկով, սապոգներն ու գրպանները ակնաքարերով, և այնպես բեռնավորվեց, որ այլևս տեղից շարժվելու հնար չուներ։ Ուզեց կախարդական խոսքերն ասել, որ դուռը բացվի, բայց մոռացել էր։ Այդպես էլ հավիտյանս մնաց քարանձավում։ Ինչ հասկացար Նելի այս հեքիաթից։ Ես հասկացա, որ պետք է բարի լինել և ագահությունը լավ բանի չի բերում։ Այո, իսկապես, և պետք է մենք միշտ մեր ունեցածից բաժին հանենք մեր ընկերներին, ծանոթներին, չէ՞, և նաև անծանոթներին։ Նելի, դու նշեցիր, որ հաճախում ես թատերական խմբակ, չէ՞, իսկ ուզում ես հեքիաթներ բեմադրվեն և դու այնտեղ ինչ-որ դերեր խաղաս։ Այո։ Եվ հատկապես ո՞ր հեքիաթը կուզես բեմադրվի և ո՞ր կերպարն է քեզ դուր գալիս, կուզես կերտել։ Բոլորը։ Բոլորը միանգամից։ Կեցես, ես կարծում եմ այդպես էլ կլինի, մենք հաջողություն ենք մաղթում այդ ճանապարհին քեզ, դե իհարկե պարն էլ և երգը, երգև պար ասացիր, թող միշտ ուղեկցենք ես, որովհետև դրանք թատրոնի անբաժանելի մասերն են։ Լավ, իսկ հիմա ժամանակն է տեսնենք, թե որ հերոսին է պատկերել Տաթևը։ Սիրելի փոքրիկներ, իսկ դուք չմոռանաք ամեն շաբաթ հետևել մեր ծրագրերին, ինչպես նաև կարող եք դիտել YouTube-ում։ Նաև ձեր առաջարկները կարող եք տալ մեր Instagram-ի էջին։ Իսկ մենք եւս մեկ անգամ շնորհակալություն ենք հայտնում Club Capital-ին մեր հաղորդմանը աջակցելու համար։ Ժամանակն է ցտեսություն մաղթելու երեխաներին։ Ցտեսություն։